Ադրբեջանի պատգամավորներ։ Ընդհանուր առմամբ քննությունը գոնե մեկ հարցում ընդհանուր հայտարարի վերել է, թե նախնական քննարկում դիրքորոշումների ճշգրտում իշխանության ներկայացուցիչների հետ բնականաբար չի եղել, որովհետև ինչ այս միջոց հարումը արտահայտած մեր հանրային դիրքորոշումներ այնքան տարբեր եւ այնքան սկզբունքային էին, որ խոսել ինչ-որ մի ընդհանրության մասին իհարկե հնարավոր չի։ Լսեցեք իշխանության ներկայացուցիչների ելույթները, ընդհանուր ֆրազներ, քաղաքական որևէ ընչեղություն չկար, որևէ ուղերձ չէր հղվում։ Լսեցեք նաև անդիմության ներկայացուցիչների ելույթները, հստակ ասացին, որ եթե Ադրբեջանը կամ որևէ մեկը այլտեղ կարծում է, որ Արցախի հարցը լուծված է եւ լուծված է ուժով, չարաչար սխալվում է, եւ ես ուրախ եմ, որ սոցիալիստների եւ դեմոկրատների խմբակցության անդամ եւ համազեկուցող Տիկին Կալյուրանդը նույնպես կիսեց մեր այդ կարծիքը, որ Արցախի հարցը լուծված չէ եւ հնարավոր չէ լուծել ուժով։ Այո, մենք խոսեցինք ճանապարհների շրջափակման մասին, որ Ադրբեջանը խոսում է ճանապարհների ապաշրջափակման մասին, միջդեր առաջի բանը, որ արեցին, շրջափակեցին Վարդենի Սմարտակերտ ճանապարհը, Քարվաճարի ճանապարհը, հիմա պլանավորում են կառուցել նոր ճանապարհ, որը կշրջանցի Շուշին, այսինքն կա ռիսկ, որ հայկական բնակավայրերը, մասնարարպես Բերձորը, Աղավնոն եւ Վերթաձորի հայկական գյուղերը կարող են մնան որպես անկլավ, եւ նաեւ խոսելով տարածաշրջանային ուրեմն ուղիների ապաշրջափակման մասին, ադրբեջանցիք շրջափակեցին դեպի Իրան տանող մեր հիմնական ճանապարհը։ Գերիների մասին նույնը մեզ ասացին, որ գերիներ կան, որ տասնյակ գերի, որ ուրեմն գերիներ են վերցել, ասին, որ դիտիվ այդպես էլ չեն իրենք հայտարարում, ասացին, որ գերիներից շատերը տանջամահ են արվել, գերիների մի մասը իրենց ձեռքում է եւ գերիները որպես քաղաքական լծակ օգտագործում են։ Արձագանքը լսեցիք, իրենք ասում են, որ գերիները, որոնք կղղել են նոյեմբերի 9-ի կեսգիշերի դրությամբ վերադարձել են, այսինքն սանկեն գերիներն են, որոնք վերց գերի են վերցվել պատերազմից հետո, ինչ իրականության իհարկե չի համապատասխանում, որովհետև գերիների ամբողջական ցանկ ով երբ որտեղից է գերի վերցվել, այդպես էլ չկա։ Այսինքն իրենց կարծիքով գերիների հարցը լուծված է։ Իրենց կարծիքով բոլոր հարցերն են լուծված։ Իրենց կարծիքով բոլոր հարցերն են լուծված։ Շարունակություն հարցի։ Այսինքն այնինչ լսեցինք։ Տպավորությունը այնպեսին էր, որ ըստ էության գերիների Արցախի հարցում Ադրբեջանի դիրքորոշումը առանձնապես չի փոխվել։ Լսածից դուրս որ խոսակցությունների ընթացքում որևէ այլ տպավորություն ստացել եք։ Չէ, նախ խոսակցությունները իհարկե չեն եղել, որտեղ ժամանին եկան եւ սկսեց նիստեն, այսինքն նույնիսկ ծուրջի ընդմիջում չի եղել, որ խոսենք, բայց Ադրբեջանի հետ խոսելու խնդիր մենք իհարկե չունենք։ Մենք նաեւ երեք չեն գնացել պաշտոնական ընթիքի, որովհետեւ ադրբեջանցիների հետ ոչ ես, ոչ Հայաստան խմբակցության եւ նաեւ պատիվանային խմբակցության ներկայացուցիչը հաց կիսելու որևէ ցանկություն չունեն։ Այսինքն սա էլ հարթակ էր, որտեղ պիտի հերթական անգամ իրենց այսպես ասած դիրքորոշումը հնչեցնեին ու գնային, թե սա հարթակ էր, որտեղ որոշակի լուծումներ պիտի գտնվեն։ Սա մտքերի փոխանակություն է, կոմիտեի ժողովը դրան է, ասենք ինքը մտքերի փոխանակումը վերջնական արձագանք պիտի գտնի Եվրանեստի ժողովի ժամանակ, ասենք ընդհանուր ժողովի ժամանակ պետք է գտնի, որը լինելու է գարնանը, եւ մենք հույս ունենք, որ մեր արտահայտած կարծիքները տեղ կգտնեն վերջնական բանաձևերում։ Հայտարարություններ չի ասվանը, պարոն Խաչատրյան, ըստ էության հայտարարություններ չեն ընդունվելու կապած Ղարաբաղի Արցախի խնդրի հետ, այո, գերիների ճանապարհների ապաշրջափակման հիմա Եվրանեստի գարնանային նստաշրջանում ինչը պետք է արտացոլվի, ինչի հույսը։ Եթե կա ունեք կետ, կար աշխարհակահաղական անվտանգություն Հարավային Կովկասում, եւ կարող է այնտեղ, եւ այդտեղ, եւ այդտեղ կարող է դա լինի, որովհետեւ վերջը, չէ՞, Հարավային Կովկասում անվտանգության հիմնական սպառնալիքը Թուրքիան են, Ադրբեջանն են, իրենց Շուշի հռչակագիրը, որոնք վերջերս վավերացեցին, որ Հայաստանի քաղաքական իշխանությունը վախեցավ դատապարտել, չմոռանանք դա, որ էսքի թուրքերը եւ ադրբեջանցիներ սիրո համերաշխության քիրվայության պայմաններում մեր իշխանությունը վախեցան իրենց կարծիքը արտահայտել Շուշի դեկլարացիայի վերաբերյալ, բայց պետք է մենք գոնե հասկանանք, որ այս տարածաշրջանում անվտանգության հիմնական սպառնալիքը, միգուցե միակ սպառնալիքը Թուրքիան եւ Ադրբեջանն են, եւ համաշխարհային հանրությունը, եթե իրոք ուզում է, որ այս տարածաշրջանում տիրի երկարաժամկետ եւ կան խաղաղություն, որը պետք է հիմնված լինի արդարության վրա, այլապես որևէ խաղաղություն չի կարող լինել երկարաժամկետ, ուրեմն նրանք պետք է իրականությունը հաշվի նստեն, եւ նրանց, ովքեր այս տարածաշրջանում անվտանգությունը փորձում են խաթարել, նրանք, ովքեր կարծում են, որ կարող են խնդիրները լուծել ուժով, առաջնորդվելով ոչ թե միջազգային օրենքով, այլ ջունգլինելի օրենքով, պետք է ստանան նաև միջազգային հանրության հստակ ուղերձ։ Եվրանեստը ինչպես կարող է դրան արձագանք։ Կա բանակ կարող լինել հայտարարություններ։ Լավ։
Ասեք, Խաչատրյանը ընդունված է, որ Հայաստանը ժամանակ պատվիրակությունը, ես մորացա իշխանության մեկացուց չին հարցնել։ Արդ կունենած է։ Ցիտերնակաբերտը լավ է, ցուկա, այս պատվիրակության կազմին ուրակարգում ցիտերնակաբերտը հուշամալի Դες բան չկա, նարեկ, այս իշխանությունները բոլորը միասին հանկարծաղին չորը տարավ եւ իրանք կովիդով հիվանդացան հունվարի 28-ին։ Հունվարի 28-ին հիվանդացան, լավ, հունվարի 29-ին բուժվեցին, թող բանակիտոնը նշեին։ Բարձր պատասխանը կհամարի, արդյոք կկնայի չէ։ Իհարկե չտարան, իհարկե դրա մասին չեն խոսի, իհարկե չեն խոսի ոչ երաբլուրի մասին, ոչ ցեղասպանության մասին, ոչ ցեղասպանության դատապարտման, ոչ ցեղասպանության հետևանքների վերացման մասին։ Իդեպ այդ հարցը որ տալիս ես իշխանության ներկայացիչներ իրենք անընդհատ թողում են կատարում կառավարության ծրագրի վրա։ Եթե կառավարության ծրագիրը կարդացել եք, այնտեղ իրանք ինչ են ասում, ասում են ցեղասպանության ճանաչումը պետք է նպաստի ՏԱԾ-ի շրջանի էսկալացիայի նվազմանը, այսինքն իրենք պայմանական են այդ հարցը դրել։ Բաղը երբ հարց առաջան ասի, դե ինչի քայլեր չեն ձեռնարկում։ Եթե ցիտերնակաբերդի այս չկա առաջարկում։ Ադրբեջանցիներին լավ են արել, որ չեն տան իրավիճակ ունեն հողը պղծելու, բայց եվրոպացիներին կարող են տան։ Բան Խաչատրյան, հակառուսական դրամատրություններով նախագծի մասին խոսվեց, ընդհանուր առմամբ տեղեկություն տարածվեց, որ չկար օրակարգում, նոր է մտել։ Ինչ նախագծի մասին է խոսքը եւ Մարիա Կարապետյան նշեց, որ բյուրոյի նիստում ինքը ստացան դեմ է քվեարկել ձեր հայտարարությանը։ Հայտարարության տեքստը կարծում եմ կհրապարակվի։ Տպաս նախագիծը գա։ Դատապարտում են Ռուսաստանին, որ եթե նրանք իրավունք չունեն խախտեն Ուկրաինա տարածքան ամբողջականությամբ, իսկ կա ստանդարտ են խոսելա բարամթերքն է, որոնք, հա, այո, այն ստանդարտ բարամթերքն է, որը հնչում է արևմտյան եւ նաեւ Ես կարծում եմ, որ իրանք, դե ես բյուրոյի անդամ չեմ, հասկանում եք, եւ պատվիրակության ղեկավարը նաեւ չել ասել, թե երբ այդ ընդունվել, երբ տեքստը երբա փոփոխվել, եթե չփոփոխվեն։ Բայց կարծեմ, որ իրանք այդ հայտարարությունը ընդունել են մինչև հայտնի հայտարարությունը։ Իսկ նիստերին այդ հարցի քննարկում, Ուկրաինան վերաբերող հարցի քննարկում նիստերի ընթացքում ունեք թե ոչ, եւ եթե նիստերի ընթացքում չունեք, բյուրոյի քննարկության Մարիա Կարապետյանի ասեց կողմ չեմ եղել, հավանաբար ձեռնբա է եղել, ոչ թե դեմ։ Ես չեմ կարող Մարիա Կարապետյանի փոխանակ պատասխանել։ Ես ասում եմ, ուղիղ ասում եմ ինքը ինչ է ասել։ Դուք ո՞նց եք գնահատում իր քննարկությունը եւ Հայաստանի դիրքորոշումը այս գործընթացների հետ կապված ինչպիսին պետք է։ Ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հարգի ցանկացած ազգի, բոլոր ազգերի ազատ նորոշման իրավունք։ Ավելին ասեմ, մենք կարծում ենք, որ Արցախի անկախությունը Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչեր 44-րդ պատերազմի արդեն առաջին օրերին, որովհետև անկախությունը չէր ճանաչում, որպիսի բանակցային գործընթացը չխաթարվի։ Բայց բանակցային գործընթացը արդեն խաթարվեց, ադրբեջանցիները, թուրքերը եւ ջիհադիստ վարձկանները լայնածավալ պատերազմ սկսեցին Արցախի դեմ, եւ որևէ տրամաբանական ռացիոնալ բացատրություն չկար, թե ինչի Հայաստանի Հանրապետությունը այդ օրերին չճանաչեց Արցախը։ Այսինքն կողմ եք, որ Դոնբասը եւ Լուգանսկը անկախանան։ Ես որպես սկզբունքն եմ ձեզ ասում, բոլոր ազգերի ազատ ինքնորոշվելու իրավունքը պետք է տարածքային ամբողջականության ազգերի ինքնորոշումը ճիշտ ենք հասկանում։ Դուք Դարսակ Նիկոլի եւ Նիկոլ Փաշտյանի եւ Ալիևի адвоկատը, ուրեմն եթե այդ հարցը ձեզ տալիս եք, ես ձեզ խորհուրդ եմ տալիս։ Թողեք պատասխանեմ ձեր հարցին, թե դուք հարց Ես հարց չեմ տվել, հասկանում եք, որ հարցը թողեք տամ ու կպատասխանեք։ Համեցեք։ Դուք շեշտադրեցիք ինքնորոշման իրավունքը տարածքային մասին ոչինչ չասելով։ Ես ուզում եմ հասկանալ, դա նշանակում է, որ դուք կողմ եք, որ Ռուսաստանը ճանաչել է ինքնիշխանությունը, եւ կարծում եք, որ Հայաստանը եւս պետք է ճանաչի Դոնեցկի եւ Լուգանսկի։ Ուրեմն տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման իրավունքների արեստական հակամարտության մասին երբ խոսում ենք։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, կարդալ, ծանոթանալ միջազգային արդարադատության դատարանի խորհրդատվական որոշման հետ կապված Կոսովոյի անկախությանը։ Նրանք հայտարարել են, որ այդ սկզբունքը գործում է կայացած պետությունների շրջանակներում։ Այսինքն երկու կայացած պետություն, ճանաչված պետություն պետք է ճանաչեն իրար տարածքային ամբողջականություն։ Բայց դա չի բացառում, չի արգելում երկրն ազգերին միակողմանի անկախություն հրճակել, եւ հենց ուրն այդ սկզբունքով Կոսովոն ճանաչեց ներերգություն, հրճակեց իր անկախությունը եւ ճանաչվեց երկրն գալիթվով երկրների կողմից։ Նույն սկզբունքով նաեւ Ղրիմը իր անկախությունը հրճակեց, հետո միավորվեց Ռուսաստանի հետ։ Հիմա քննիրը այդ պետք է Հայաստանը ճանաչի։ Ես կարծեմ Հայաստանը պետք է ես սկզբունքը հայտարարեցի, ասացի, որ մենք կողմ ենք ազգերի ազատ ինքնորոշման սկզբունքի բացարձակացման։
Այսինքն Հայաստանը պետք է այդ հարցը քննարկի եւ պատե առիթին ճիշտ ժամանակին որոշում կայացնի։ Համենայն դեպս այդ հայտարարությունը բյուրոյի Ալիև Պուտին հայտարարության նախաշեմին անելը բավականաչափ ծանր վիճակի մեջ է դնում նաև Հայաստանը։ Իսկ այդ դեպքում պետք է հաշվի առնենք։ Պետք է հարցը քննարկենք եւ ես ձեզ սկզբունքը բացահայտեց։ Դուք ինքն կարծիքն եք հայտնում առավոտյան շուտ ընդդիմությանը չեմ խոսել, բայց այն որ ընդդիմությունը բազմաթիվ անգամներ նշել է, որ Արցախի, որ ժողովրդների ազատ ինքնորոշման իրավունքը բացարձակ է, դա ակնհայտ է։ Կարծեմ նորություն չեմ այդ։ Հայաստանի ռուսամեծ խորհրդանական ընդդիմությունը կողմ քվեարկելու է Ռուսաստանի դատապարտում այդ հայտարարության նախագծին, թե ոչ։ Քվեարկության արդյունքը ընդհանրապես չկա եւ ես կցանկանա հասկանալ որոնք են ռուսամետ ընդդիմությունը, որոնք են ռուսամետ ուժերը եւ երկրորդը չմոռանանք որ ձեր ասած ռուսամետ ուժերի իշխանության ժամանակ երբեք միութենական պայմանագրի հարց օրակարգում չի եղել։ Եվ այդ հարցը պատահական չի որ Լուկաշենկոն դրա մասին խոսեց, եւ այդ հարցը առաջացավ այն ժամանակ, երբ իշխանությանն այսպես ասած արևմտամետ ուժերը, որոնք իրականում Հայաստանի Հանրապետությանը տանում են դեպի ինքնիշխանության կորուստ։ Ինչպես է ես ասում քվեարկություն չի լինի։ Դիկին Կարապետյանը ո՞նց է ասում։ Բյուրոյում է։ Դիկին Կարապետյանը ասացը դուք որոշեք։ Դուք դեմ եք միութենական պետությանը։ Մոսկվա է ուղղել։ Միութենական պետության հարց մեր օրակարգում այսօր չկա։ Իսկ եթե լինի։ Եթե լինի քննարկենք։ Հակառուսական բանաձևը։ Եթե օրակարգում ցանկացած հարց քննարկման ենթակա։ Հակառուսական բանաձևը Հայաստանում այն օրերին, երբ որ ըստեյցան նաև Փաշինյանը Մոսկվա է գնում բանակցությունների, քննարկել ինչի մասին։ Դե պետք է իհարկե բյուրոյի հաստատի ներկայացուցիչը բավականաչափ դիվանագիտական կարողություն ունենա, որ այդ հարցը գոնե արկախ։ Պարոն Խաչատրյան, ես մեկ հարց, հասարակության մեջ շատ մարդիկ նշում էին, որ ադրբեջանցի պատգամավորները իրավունք չունեին այստեղ գալու եւ այլն, դուք ինչ կարծիք ունեք այդ դրա մասին։ Նո ադրբեջանցի պատգամավորները իհարկե Հայաստանի հրավերքով չեն մասնակցել, բայց դա չի նշանակում, որ Հայաստանի քաղաքական ուժերը, հասարակական ուժերը իրավունք չունեն իրենց կարծիքը արտահայտել Ադրբեջանի վարած քաղաքականության նկատմամբ, ինչը որ մենք արել ենք։ Նրանք պետք է գային, թե ոչ։ Նրանք եկել են որպես Եվրամեսի պատվիրակներ։ Այսինքն Եվրամեսի անդամակցելով որևէ միջազգային կազմակերպությանը երկիրը պարտավորություն է ստանում ընդունել այդ կազմակերպության անդամ բոլոր պատվիրակությունը, անկախ նրանց ազգային պատկանելության ու ազգային եւ նկատեմ քաղաքացիությունից։ Բայց կրկնում եմ, իրենք եկել են, բայց մենք պորտավորենք մեր մտածումը հայտնել իրենց հենց դեմ իրենց դերեսին։ Ադրբեջանի պատգամավորը նշեց, որ դրական ազդակներ է բերել Բաքվից։ Դուք ինչ հասկացաք ընդհանուր առմամբ այդ։ Գիտեք, դրական ազդակներով Նիկոլ Փաշինյանը, Էրդողանը, Ալիևը արդեն բավականաչափ երկար ժամանակ է այդ փոխանակում են։ Այդ ազդակները իմիջով չեն աշխատում, ես այդ ազդակները չեմ տեսնում, ես տեսնում եմ միայն թշնամանք, եւ այդ թշնամանքը օրինակ տեսանք Շուշի դեկլարացիան վավերացնելով։ Նաև տեսնում եք ինչ որ կատարում է Հայաստանի սահմաններում եւ Արցախի Հանրապետությունը։ Օխաչյան, Շուշի դեկլարացիա է պահով։ Այդ Շուշի դեկլարացիան հունիսին է կամ փոլիսի հարց է առաջել, ինչու եք հիմա բերում այդ օրակարգ, եթե հիմա եք։ Որովհետեւ այն ժամանակ ստորակ այն դեպքում երբ ԱԳՆ-ն հունիսի խստորեն դատապարտել է։ ԱԳՆ-ն մի բան խորհրդանան ուրիշ բան եւ կարեւորն այն է, որ վավերացվեց մի քանի օր առաջ։ Վավերացվեց մի քանի օր առաջ դա մեկ, եւ երկրորդը չմոռանանք, որ այն ժամանակ երբ ԱԳՆ-ն հայտարարություն արեց, այն ժամանակ խորհրդանան պետք է արձագանքի։ Չարձագանքեց, հիմիկվա խորհրդանը անդիմությունը գտնեմ, որ դա քաղաքական խնդիր է, դա գույության խնդիր է, դա մեր հիմնար արժեքների եւ իրավունքների վերաբերող խնդիր է։ Իսկ այնտեղ խոսը գնում է ցեղասպանությանը, խնդիրը խոսը գնում է Արցախի կարգավիճակին եւ Հայաստանի խորհրդանան եւ քաղաքական իշխանությունները, ելի եմ ասում, այս սիրո համերաշխության սիլիբիլի պայմաններում ուղակի վախեցան իրենց դիրքորոշում հայտնել։ Իսկ դու պարոն Խաչատրյան, բա ուրիշ ինչ պետք անեն, ո՞վ չեն դնեն ճակատները։ Բա վավերացրել են, դրա համար ենք դնում։ Իսկ դուք այս ընթացքում մշել եք դրա վատ կողմերի մասին, հենց դեկլարացիայի մասին։ Հասկան երկու երկրներ, որոնք խոսում են Հայաստանի հետ, բարիդրացիական հարաբերությունների մասին, նոր դարաշրջանի մասին, ինչպես որ խոսեցին քիչ առաջ իրենց պատգամավորներից երկուսը։ Ընդունում են ուրեմն հրճակագիր, վավերացնում են, որտեղ հստակ հակայական քաղաքականություն է խրախուսվում։ Դա ավել ինչ պետք է խոսեն։ Չէ, դուք դրա դեմ ինչ որ բան ասել եք։ Խորհրդանում խոսել են։ Ոչ խորհրդանում, այստեղ, հա, խոսել են ընդհանուր քաղաքականության մասին։ Բայց դեկլարացիայի մասին ոչ մի խոսք։ Դեկլարացիան քաղաքականության դրսևորումն է, դա մեկ, եւ երկրորդ յուրաքանչյուր պատկեր ընդհանուր ելույթի մի քանի րոպե։ Այսինքն այն, որ իրաց ճշտամական քաղաքականության մասին խոսում ես, դա վերաբերում է ոչ միայն դեկլարացիան, դա վերաբերում է նաեւ Ալիևի ելույթին, ՄԱԿ-ի
ամբյոնից, որինի պատասխան Նիկոլ Փաշինյանը էլի խոսեց սիրելի համերաշխության և խաղաղության դարաշրջանի մասին։